Այսպիսով, հաջորդը թանկագիններս 10 բնական կարիքներ, որ մարդը ունի, 10 բնական կարիքներ, որ ամուսիները զգում են։ Եվ մենք իրականում պիտի հարգենք մեկս մյուսի կարիքները։ Ամուսները պիտի հարգեն մեկի մյուսի դիրքորոշումը, կարիքը, պահանջը։ Օրինակի համար ես մի բարեկամ ունեմ, որ ինքը իր կնոջը ասեց, եթե դու նիհարել ես, ես քեզ այնս կբաժանվեմ։ Պատկերացնում ես, նրա բնական պահանջն է, որ իր կինը լինի գաբարիտներով մեծ, չաղ, բարեզ բուն իմաստով չաղ, դա իր բնական պահանջն է, դա իր բնական կարիքն է, բնական պահանջն է, դե նորմալ է, էտ է այդ մարդու պահանջը, ամեն մեկը մի ճաշակ ունի, ամեն մեկը մի ձևա պատկերացնում, իսկ դրա համար այդ կարիքները հետ կապված, մարդիկ պիտի հարգեն մեկն մյուսին, լավ, այսպիսով 10 բնական կարիքներ, մարդն ունի զգացմունքներ, բնական կարիքներ և շատ կարևոր է, որ չանտեսվի մեկը մյուսի կարիքը։ Ու գիտես, երբեմն հավատացյալ մարդիկ ընկնում են ծայրեղության մեջ, կրոնավոր ծայրեղության մեջ, անտեսում են ընտանիքի մեջի մտնոլորդը։ Օրինակի համար, կինը կարող փակվի ժամերով աղոթի, ամուսինը գատուն տենակ սոված, սեղանը դրված չի, բայց կինը հետո ասի, դու չես ուզում ես աղոթեմ խի։ Ասես հա, չիլնում, ասես չէ, չիլնում։ Շատերը այսպես ընկնելով այդ ծայրեղության մեջ, կրոնական, կրոնավոր այդ ծայրեղության մեջ, որոշ բաներ խափանվում է, անտեսվում է։ Դա համար այսպիսով առաջին բնական կարիքն է տան մտնոլորտը։ Սա առաջին կարիքն է, հիմնականում այդ կարիքը կնոջ ձեռքերում է, հիմնականում։ Եթե կինը կարողանա ընտանիքում կառուցել ճիշտ մտնոլորտ, նրա ամուսինը կձգտի դրսից տուն գա։ Երբեք չկարծեք, որ թափթփված տան մեջ կարա լինի ջեմ մտնոլորտ։ Սա նույնպես տղամարդու կողմից պահանջ է իր կնոջը, միգուցե շատերը չեն ասում։ Բայց օրինակի համար իմ աշկը դա շատ ուժեղ ծակում է, իմ կինը գիտի է, սիրում եմ գեղեցիկ ուտել, եթե սեղանի վրա կա ինչ-որ մի բան, որը որ չպիտի լինի, դա ինչ ճնշում է, ուտելուց է դու պիտի ունենաս գեղագիտական հաճույք, պիտի ստանաս, պիտի գեղեցիկ ճաշես, մենք տարբերվում ենք, հա, կենթանիներից, մենք կարողանանք այդ ամեն ինչը, ասում է, թափթփված տան մեջ չի կարա լինի ջեր մտնոլորտ, ձենը դզեք։ Ընտանեկան հարմարավետության համար մեջ նշանակությունի տան մաքրությունը։ Օրինակամ, եթե քո տան մեջի փոշեկուլը իր յուրատուկ տեղը չունի, իր յուրովին տեղը չունի, իմացի քո տան մեջ լինելու է թափթփված վիճակ, փոշեկուլը մեկ էս անկյունում կլինի, էս անկյունից այն անկյունում կհայտնվի, ինքը պիտի ունենա իր տեղը, ու եւ ցանկացած իր տան մեջ պիտի ունենա իր տեղը, եւ այդ ամեն ինչը ազդում է տան մտնոլորտի վրա։ Չկարծես երբեք թափթփված տան մեջ լինի ջերմ մտնոլորտ։ Ամեն մի առարկա պիտի ունենա իր տեղը։ Երկրորդ բնական կարիքը դա կապվածությունն է։ Երբեմն տղամարդիկ ավելի շատ կապված են իրանց ընկերների հետ, ավելի շատ, քան կնոջ հետ, ընկերական շրջապատի հետ ավելի, քան կնոջ հետ։ Երբեմն տղամարդիկ ավելի շատ կապված են խմիչքի հետ, ավելի, քան կնոջ հետ, ծխախոտի, չգիտեմ, եւ այլն, մեքենայի, աշխատանքի, եւ այդ ամեն ինչը կարա հեռացնի, դրա համար մենք պիտի կարողանանք բալանսը պահենք, ընկերությունը իր տեղն ունի, աշխատանքը իր տեղն ունի, կոլեկտիվը իր տեղն ունի։ Երբեմն կինը այնքան է տրվում իր երեխաների, որ մոռանում ամուսնու մասին։ Ես այս օրինակը բերեցի, երբ որ մենք պիտի գնայինք առաջին անգամ հանգստանալու։ Գիտես, որ մեզ համար, իմ և իմ աղջիկ համար ջանք պահանջվեց, որ մենք համոզենք իմ կնոջը, բայց ինքը ասում է, բա երեխեքը, բա երեխեքիս, բա բուջուր են ժամանակ, երեխեքը իրենց տեղն ունեն, ամուսիները իրենց տեղն ունեն, հիմար երբեմն կինը այնքան է տրվում երեխաներ, որ անտեսում է ամուսնուն, երեխաները օրհնություն են, բայց մենք պիտի կարողանանք նաև միշտ իրար աչքերի մեջ նայենք։
Երբեք մի կառույցի այնպես ընտանիք, որ վառնես քո կողակցին, որ ինքը չկարողանա տուն գա կամ չուզենա տուն գա. Օրինակի համար, հիմնականում դա լինում այն ընտանիքների մեջ, երբ որ մի տան մեջ երկու ընտանիք ապրում, այսինքն կեսուր կեսար, ամուսինը գալիս է տուն, եւ մաման կանչում է մի կողքի, ասում է կնգա ձգի, սանձի մի հատ, ամուսինը գնում է սենյակ, ինը նստած տխուր, մի գուցե լաց է լինում, մի գուցե ինչ ա եղել, մամայի ձգի. Ես խեջ տղեն երկու քարերի արանքում հայտնվում, աջ գնա մերոնք են, ձախ գնա մերոնք են, ինչ անում, գնում է բիսետկա նարդի խաղալու, վերջ, էտ այդ ընտանիքը, եվ խափանվեց, իհարկե խափանվեց. Երբեք մենք չպիտի կառուցենք այնպիսի ընտանիք, որ վանենք մեր կողակցին, ամուսինը պիտի շտապի իր տուն. Ես հիշում եմ, երբ որ մենք նոր ենք ամուսնացել, Գևորիկս դեռ շատ փոքր էր, ձեռք երեխա էր, ես աշխատանքից, եթե ամուսինը էր, վազելով կգնայի տուն. Ես իրականում շատ էի շտապում տուն գնալը, միշտ ինձ ասում էին, միշտ վռազես, հա ես միշտ վռազեմ, որ տուն հասնեմ, որ լիֆտես նստում, կնոպկեն սխում, ուզում ես բրդես վերև վարսանա շուտ, մի ոչ շուտ հասնեմ տուն, որտեղ տանը ջեր մթնոլորտ կա, տանը ինձ ժպտացող կինա դիմավորում, տանը, հասկանում ես, դու հանգստանում ես ուղակի, չստացվի, որ աշխատանքի տեղը դու անհանգիստ ես, հոգնած ես, գալես ես միաթե տան հոգսերի տակ ես մնում, երբեք չկարծես նման տան մեջ կլինի ջեր մթնոլորտ, ու ամուսինը կուզենա միշտ տուն վերադառնա. Ամուսինները պիտի միշտ կապված լինեն մեկը մյուսի հետ. Երրորդ կարիքը, սա ֆինանսական կարիքներն են, սա ֆինանսներն են. Ճիշտ է, երջանկությունը կախված չէ ֆինանսներից, սակայն ֆինանսները մեծ դեր են խաղում ընտանիքում. Ընտանիքի անդամները ունեն կարիքներ, օրինակի համար սնունդ, հագուստ, գեղագիտական կարիքներ. Եվ այս ամենի պատասխան է տալիս արծաթը. Արծաթը. Եվ մենք պիտի կարողանանք այս կարիքը լրացնենք. Ընտանիքի ֆինանսական կարիքը հիմնականում լրացնում է ամուսինը. Ֆինանսերով ապահովելու պարտականությունը հիմնականում դրված է ամուսնու վրա, հիմնականում. Որովհետև իրականում լինում են, հա, որ չի լինում, ֆինանսներ սկսում են մեկը մյուսին են, որ բան կա, խնդիրներ կա, փոխեքի միկրոֆոնը. Եվ այդ ֆինանսական սղությունը միշտ կարա կոնֆլիկտ առաջացնի, խնդիրներ առաջացնի, խնդիրներից խնդիր, խնդիրից խնդիր, եւ այդ ջեր մթնոլորտը չի լինի այլևս. Չորրորդը ընկեր ունենալու կարիքն է. Դա մտնում է բնական կարիքների մեջ. Կանայք հաճախ դժգոհում են, որ իրենց ամուսները ամբողջ օրը դրսում են, անցկացնում, խաղում են, հա՞։ Էլ եմ ասում, ամուսինը, տղամարդը 100 տարեկան է լինի, նա խաղալու է միևնույնն է։ Դա տղամարդու կարիքի մեջ է մտնում, տղամարդիկ սիրում են խաղալ, դա չգիտեմ, միգուցե ասուց ադրված, բայց եթե ուզում ես ամուսնուտ դրսից տուն բերել, դարձիր նրան ընկերը։ Եթե չես սիրում խաղալ, մեկ ինչ ենք անում։ Եթե իմ կինը չի կարողանում խաղալ, չի գիտի խաղալ, մենք ֆիլմ ենք դնում եւ երկուսով նայում ենք, մենք ընկերներ ենք, նման գիտի ես են ես խաղալ չեմ սիրում, մենակ շախմատ, դրա համար գիտես, սա կարիքներից մեկ տա, երբ որ դու կարիք ես զգում ընկերոջ, սա բնական կարիք ա, եւ շատ լավ կլինի, եթե ամուսները լինեն ընկերներ իար հետ։ Հինգերորդ բնական կարիքը հաղորդակցությունն է, շփում։ Շատ կարևոր է, որ ամուսները կարողանան զրուցել միմյանց հետ։ Շատ կարևոր է, որ ունենան զրուցելու ընդհանուր թեմաներ։ Կան ամուսներ, որ զրուցում են միայն պրոբլեմների շուրջ, միայն պրոբլեմների մասին, սա սխալ է, շատ սխալ է։ Երբեմն ընտանիքները քանդվում են հենց սրա պատճառով, որ խոսում են միայն խնդիրներից, ամուսինը գալիս է տուն, և կինը միայն խնդիրներից է խոսում։
Սիրելի կանայք, երբեք ձեր ամուսներին չծանրաբեռնեք պրոբլեմներով, նա մանավատ, երբ որ ինքը սոված գալիս ատում։ Թող մի հատ հաց ուտի, մի հանգստանա, ու նոր հետո արդեն կարծել պրոբլեմների շուրջ։ Գտեք տարբեր թեմաներ զրուցելու համար, պատմություններ պատմեք իհար, մանկությունը հիշեք, զրուցեք, շփվեք, հա՞։ Տնից դուրս շփվեք, վերցրած ձեռքը դուրս եկեք եւ ուղակի շփվեք։ Սա ամուր կապում ընտանիքին, մեկը մյուսի հետ։ Վեցերորդ կարիքը դա սեռական կարիքն է։ Ոմանք ասում են, ինչպես կարելի է եկեղեցուն խոսել սրա մասին։ Բա որտե՞ղ խոսենք։ Ավելի լավ է, որ մարդը իրեն հուզող հարցերի պատասխանը գտնի եկեղեցում, քան թե ինտերնետում, բակերում, դրսում։ Եթե դեռահասը ունի հետաքրքրվածություն եւ շատ նորմալ է։ Եթե ինքը ամաչի իր ծնողից հարցնի, եթե ինքը ամաչի եկեղեցուց հարցնի, ինքը միևնույնն է պատասխան գտնելու է, բայց սխալ աղբյուրից։ Սեռական հարցերի մասին մենք ճիշտ ուսուցում պիտի ունենանք նաև եկեղեցում։ Պիտի ճիշտ ուսուցում տանք նաև եկեղեցիներում։ Եվ մենք սրա շուրջ աշխատանքներ տանում ենք իհարկե։ Մի բան էլ ասեմ, մարդը, ամուսինը, ամուսիները պարտավոր են գրագետ լինել նաև այս ոլորտում։ Անգրագիտությունը չի թույլատրվում։ Մարդ պիտի գրագետ լինի հենց այս ոլորտների հետ կապված։ Եվ մենք չի պիտի ամաչենք, եթե դու ունես հարց, պիտի դու պատասխանը ստանաս գրագետ աղբյուրից։ Եվ շատ-շատ ընտանիքներ փչացել են հենց սրա հետ կապված։ Կամ սխալ աղբյուրից են սնվել, սխալ աղբյուրից են ինֆորմացիա վերցրել, կամ այտենց էլ տգետ են մնացել։ Որովհետև սեռական կյանքի հեղինակը հենց Աստված է։ Ուզենք թե չուզենք, դա այդպես է։ Սա շատ կարևոր դեր է խաղում մարդու կյանքում, ընտանիքի կյանքում։ Շատ ընտանիքներում կան վեճեր, միմյանց հանդեպ ագրեսիա և պատճառը կարող է լինել սեռական հարաբերությունների բացակայությունը։ Աստվածաշունչն ինչ է խոսում սրա մասին, Ակորինթացիների 7-րդ գլուխ 3-5 խոսքերը։ Ամուսինը թող իր կնոջ հանդեպ պարտքը կատարի։ Նույնքերպ էլ կինը իր ամուսնու հանդեպ։ Կինն իր մարմնի վրա իշխանություն չունի, այլ ամուսինը։ Նույնքերպ էլ ամուսինն իր մարմնի վրա իշխանություն չունի, այլ կինը։ Միմյանց մի զրկեք, այլ միայն ժամանակավոր փոխհարաբերություն փոխհամաձայնությամբ, որպիսի աղոթքով զբաղվեք, ապա նորից միմյանց վերադարձեք, որպիսի ձեր անժուշկալության պատճառով սատանան չփորձի ձեզ։ 7-րդ բնական կարիքը միմյանց հանդեպ ազնվությունն է։ Ըստ նույնպես շատ կարևոր է, որ ամուսինները ազնիվ լինեն մեկը մյուսի նկատմամբ։ Եվ ազնվությունը պիտի լինի ամեն մի մանրուքի մեջ։ Օրինակի համար կարող է չէ՞ այսպես դեպք լինել, կինը ասի, դու ինչ չես սիրում, դու ինչ չես սիրում։ Սիրում եմ։ Բախես ինչ բանը ինչ չես առնում, ակարիքը ունես ասա։ Համ տղամարդը գնացի համար մի քիչ իրեմ կասյում է առել, գալիս ատուն ուրախ-ուրախցույց է տալիս ու կինը, բայսին բանը, է ասա, թանկագիր քույրիկներ, անկեղծ եղեք, եթե ձեզ մի բան է պետք, ասեք ինձ բան է պետք։ Գիտես ինչի համար, չենք ֆայմում, ուղղակի չենք ֆայմում շատ ժամանակ։ Մենք պիտի ազնիվ ասենք, այս ինչ բանի կարիքը ես ունեմ, եթե դու ունես շորի, կոշիկի, ծաղիկ ես ուզում, որ քեզ քո ամուսինը նվիրի, ասա ծաղիկ եմ ուզում, իսկ ապա ծաղիկ առնես, շատ հնարավոր է, որ քո ամուսինը չի կարողանում կարդալ քո մտքերը։ Ձելի կանայք, ազնիվ եղեք ձեր ամուսների հետ, եթե ձեզ հարկավոր է այս ինչ բաները, եթե քեզ հարկավոր է կոշիկ, շոր և այլն, ասա ու հիշացրու։ Էլ եմ ասում, ասա ու հիշացրու, ես իմ մասին եմ ասում։ Շատ ժամանակ չեմ ֆայմում և մոռանում եմ։ Նույնը վերաբերվում է ամուսնուն։ Նույնը վերաբերվում է ամուսնուն։ Եթե ձեր կնոջը չի սազում որևէ հագուստ, ազնիվ ասա նրան, որ քեզ այսինչ հագուստը չի սազում։ Օրինակ ես ասում եմ, ու եթե ես իմ կնոջը ասում եմ, դու շատ գեղեցիկ ես, ինքը հավատում ա, ինքը գիտի, որ ես չեմ խափում, ռուսեն բարկա, լսցից, ոնց հայերեն,
Հա, ես չեմ շողոքորթում։ Եթե իան սազում, ասում սազում, այ թե չի սազում, չի սազում քեզ։ Ինչ համար խափեմ ու հետո ամբողջը մտքի մեջ կռիվ տամ նրա հետ։ Լավ է ազնվությամբ ասել, քան թե մտքի մեջ կռիվ տալ միմյանց հետ ամբողջ մի օր։ Լավ։ Փոխադարձ ազնվությունն ամուսների միջև վստահություն է ծնում։ Երբ որ դու փոխադարձ ազնիվ եք մեկ հետ մյուսին կապում, սա ազնվություն է, սա վստահություն է ծնում իրականում։ Եվ ազնվությունը ամեն մի մանդրուքի մեջ պիտի լինի։ Ամեն։ 8-րդ բնական կարիքն է նվիրվածությունը։ Մենք նվիրված լինենք մեկը մյուսի նկատմամբ։ Մի բառով սամփոփեմ։ Եթե ես ինձ նվիրել եմ իմ կնոջը, ուրեմն տված նվերը հետ չեն վերցնում։ Եթե մենք նվիրել ենք մեկս մյուսին իրար, տված նվերը հետ չեն վերցնում։ Всё, ես նրա նվերն եմ, իսկ ինքը իմ նվերն է։ Տեղ մենք կարող ենք դնել վերջակետ։ 9-րդը շատ կարևոր կետերից մեկն է։ 9-րդը գրավիչ կողակից ունենալու բնական պահանջն է սա։ Եվ որ քո կողակիցը պիտի լինի գրավիչ։ Եվ սա պահանջ է։ Մարդ ունի ինչպես հոգևոր, այդպես էլ շնչավոր և ֆիզիկական պահանջներ։ Ամուսները միմյանց նայելով պիտի գեղագիտական հաճույք ստանան։ Այդ պատճառով շատ կարևոր է ուշադրություն դարձնել հենց արտաքին տեսքին։ Ոմանց, ոմանք իրենց սիրելիներին հիմնականում տեսնում են խալաթով, յուղոտ մազերով, առանց դիմահարդարման։ Քո կինը կամ քո ամուսինը քեզ երբեք չպիտի տեսնի անտունթափառականի տեսքով։ Երբեք։ Գուրիկ, նկատել եք, երբ որ դու գնում ես ինչ-որ քեֆի, հա՞, ամեն ինչը սենց։ Քո ամուսինը քեզ ոչ գալիս։ Նկատել եք, չգիտեմ։ Էդ ինչի՞ց է։ Զարմացել ես նրան ուղղակի։ Այնքան չի տեսել այդպես գեղեցիկ, որ հա ուզում ա քեզ գրկի, հա ուզում ա քեզանից ոչ չգա, յա ուշադրությունը քո վրա է։ Հիշի։ Հիշի եւ ապող արա։ Ադամը տեսավ Եվային։ Հիշի եւ ականջի տող արա։ Տղամարդիկ սիրում են աշկերով։ Հիշի, կյանքից ամեն մի օրերի մեջ սա։ Ամուսները սիրում են աշկերով, տղամարդիկ սիրում են աշկերով։ Ոչ ոք ձեզ, սիրելի քույրիկներ, չի խանգարում, որ գեղեցիկ եւ հարդարված դիմավորեք ձեր ամուսնուն աշխատավայրից եւ մի թաքնվեք եփել թափելու հետեւում։ Մտքումդ տեղ լինի։ Եփել թափել լվազ։ Շարում ենք, չէ՞։ Ոչ ոք չի խանգարում, որ հարդարվես եւ գեղեցիկ դիմավորես քո տղամարդուն։ Տղամարդիկ, կան տղամարդիկ, որ առիթից առիթ են սափրվում։ Սափրվում, մազերը թեփոտ, եղունները կեղտոտ։ Լավ, ասենք կարող խադավի կա մարդը, թող եղունները յուղոտ լինի։ Աստված ոչ անի, որ կոշիկները հանի։ Ու նրանք հազվադեպ են փոխում նրանց գուլպաները։ Այն է, երբ որ կինն է ստիպում։ Նման տղամարդիկ ուղակի փնթի են։ Նորից եմ ասում, նման տղամարդիկ ուղակի փնթի են ու վերջ։ Տղամարդիկ նույնպես պիտի լինեն հարդարված, հոգիկ, սափրված, ինչքան հնարավոր է հաճախ։ Եվ տեսքը շատ կարևոր է։ 10-րդ կարիքը սեփական անձի նկատմամբ հարգանքն է։ Երբ որ դու ինքդ քեզ հարգում ես, բոլորին դուր աճի գալիս, երբ որ հարգում եւ պատվում են միմյանց։ Եվ չմոռանանք նաեւ պատվիրանը, սիրիր քո ընկերոջը քո անձի պես, հա։ Երբ որ դու քեզ սիրում ես, հարդարում ես, լողացնում ես, սանդրում ես, սափրում ես, դու սիրում ես քո անձը, ուրեմն դու կարող ես սիրել նաեւ քո ընկերոջը։ Ամեն։ Սրանք 10 բնական կարիքներն են։ Ես թվարկած 10 կարիքներից 5 ավելի շատ վերաբերում է կնոջը, իսկ մյուսը վերաբերում է տղամարդուն։ Օրինակ, հիմա կին ունի հիմնական կնոջը, որնա վերաբերում։ Կին ունի մտերմության,
շփման, անկեղ զրույցների, ֆինանսական ապահովության, նվիրվածության և կապվածության կարիք։ Իսկ տղամարդուն անհրաժեշտ է ընտանեկան ջերմ մթնոլորտ, գրավիչ կողակից, սեռական բավարարվածություն, ժամանցի, հարգանքի և պատվի կարիք։ Սա վերաբերվում է արդեն հիմնականում տղամարդուն։ Եվ բոլորս ասեցինք ամեն։ Հիմա ընտանեկան 4 եղանակները։ Ընտանեկան կյանքը բաղկացած է 4 եղանակներից, այն ունի 4 եղանակներ։ Առաջի եղանակը գարունն է։ Եթե որ ընտանիքում գարունն է, որը տևում է 2-ից 5 տարի, երբ որ նոր ամուսնանում են երիտասարդները։ Սա այն ժամանակն է, երբ որ մեկը մյուսին բացահայտում են, նա ասում է, հղկվում ենք, տաշվում ենք, հա։ Ու երբ բացահայտում է, ասում է, սիրտ բնավորությունն է։ Այդ բնավորությունը միշտ եղել է։ Ուղղակի, գիտես, դուք եղել եք կոկոնի տեսքով, իսկ հիմա բացվեցիք։ Դուք առաջ կոկոնի տեսքով եք, բայց հիմա արդեն բացվեց այդ ամեն ինչը։ Այս սեզոնի մեջ հիմնականում ցանելու ժամանակն է։ Դու քո նորաստեղծ ընտանիքում այնպիսի սեր պիտի ցանես, որ հետո հնձելուց չզղջաս դրա մասին։ Երկրորդ սեզոնը սա ամառն է։ Դա մոտավորապես այն ժամանակահատվածն է, երբ դուք արդեն ամուսնացած եք մոտավոր 10-12 տարի։ Ամառը քրտնաջան աշխատելու ժամանակն է։ Ծնողները հիմնականում զբաղված են դասիրակությամբ, ապակայի նկատմամբ կողմնորոշելու ու իրանց երեխային։ Նրանք ամբողջ օրը վազքի մեջ են, դպրոցից տանում են լողից, չգիտեմ, շախմատ, ամբողջ օրը այդ վազքի մեջ են։ Կան ծնողներ, որ ամռանը չեն աշխատում, իսկ հետո զարմանում են, թե ինչու իրանց երեխաները լավ մարդ չդարձան։ Բացես թողե, ուրեմն, բացես թողե գարունը, բացես թողե ամառը։ Այս սեզոնի մեջ ընտանիքում արգելված է հանգստանալ։ Հանգստանալու սեզոնը դեռ գալու է։ Եթե չաշխատես, ապա ապագայում կհնձես քո չաշխատածի դառը պտուղները։ Երրորդ սեզոն է աշունը, երբ երեխաները արդեն դեռահաս են։ Օրինակ հիմա մեր ընտանիքում աշունը, մենք հիմա այդ սեզոնի մեջ ենք, երբ որ ես ուսումնասիրում եմ, հասկացա, մենք հիմա աշնան սեզոնի մեջ ենք, երբ երեխաները արդեն դեռահասներ են, արդեն երևում են պտուղները, որ ծնողները ցանել են երեխայի կյանքում մինչև 12 տարեկանը, այդ պտուղները սկսում արդեն երևալ։ Հիշիր, ոչ ոք պատահական թմրամոլ կամ հարբեցող չի դառնում, դա չաշխատացի պտուղն է։ Եվ որ նայում ես երեխատ արդեն դեռահաս է, բայց ծխում է, հետաքրքրվում է սխալ բաներով, ուրեմն չես աշխատել ամռանը, չես աշխատել գարնանը, ոչ ոք պատահական չի դառնում թմրամոլ կամ հարբեցող։ Երբ մի մատ երեխային ուշուս տալ են սովորեցնում, կամ ծխախոտը դնում են ձեռքին և ուրախանում են, գիտես, լավ, համաձայն եմ, փոքր շուրթերից, փոքրիկի շուրթերից, ինչ-որ մատ համով է հնչում, չէ՞, այդ ուշունցը, բայց դա սխալ է, հետո երեխան մեծանում է, ուշունցը մնում է իր մեջ։ Իսկ հետո, երբ որ երեխան մեծանում և հայտնվում է բանտում, նրան մտածում են, որ մեղքիս համար, չցանացի արդյունքն է դա, երբ որ դու ուրախացրես քո երեխայի անկարգության վրա։ Եթե մենք երեխային չտանք աստվածաշունչ, ապա գուցե ստիպած պիտի լինենք այն տանենք բանտ։ Աշնան սեզոնը տևում է մոտավոր 10-12 տարի։ Այս աշնան սեզոնի մեջ ամուսինները պիտի ավելի միաբան լինեն երեխայի դեմ։ Ինչի համար, որովհետև երեխաների այն տարիքն է, երբ նրանք ըմբոստանում են ծնողների դեմ, ծնողական դասիրակության դեմ, դա դեռահասներն են։ Այստեղ պիտի ամուսինները լինեն շատ միաբան երեխայի դեմ, հակառակվեն, իրանք, որովհետև իրանք սիրում են հակառակվեն ծնողական իշխանության վրա։ Լավ, 4 սեզոնն է ձմեռը։ Շատ կարևոր է, որ ամուսինները ընկերներ լինեն միմյանց հետ, որովհետև ամուսնական կյանքի ձմեռը երկուսով են անցկացնելու։ Եվ եթե դրանք ընդհանուր թեմաներ չունենան, շփվելու և այլն, դրանք ուղղակի մենակ են անցկացնելու այդ ձմեռը։ Սա այն սեզոնը, երբ պիտի վայելեն մեկը մյուսին։
Ես հիմա նայում եմ իմ ծնողներին, նրանց մոտ ամուսնական ձմեռը, եւ նրանք վայելում են մեկը մյուսին։ Եվ ես նայում եմ ուրախանում եմ նրանց, թե ինչպես են նրանք վայելում մեկը մյուսին։ Սա վերջապես, սա այն սեզոնն է, երբ դուք սկսում եք իրար նայել։ Իսկ միշտ այդ ցանկ, հա, երեխայի դասիրակություն, քրտնաջան աշխատանք, սա այն սեզոնն է արդեն իմ ծնողների մոտ, երբ որ իրանք իրար տեսան արդեն։ Այս սեզոնը երբ որ երեխաները արդեն ամուսնացել են եւ հեռացել են հայրական տնից։ Եթե մեկը փորձի ընտանիքում խառնել այս եղանակները, կստացվի գիժմարդ։ Մենք չպիտի այս եղանակները խառնենք։ Մենք պիտի գառնանա։ Այդ աշխատանքը տանենք ամռանը, այս աշխատանքը աշնանա այն աշխատանքը։ Հանգիստ կյանք վայելելու համար պետք է ամեն ինչ անել իր ժամանակին։ Ամեն։ Շատերը իրենց կյանքի վերջում իրենց լքված են ազգում։ Միգուցե պատճառնան է, որ թերացել ես աշնանը եւ ամռանը, որ հիմա քեզ լքված ազգում ես։ Սակայն ամեն բան կարելի է վերականգնել, եթե ապաշխարությամբ գանք Աստծո առաջ եւ բաց թողնվածի համար ապաշխարենք։ Աստված կարող է վերցնել քո երեխային, տանել գարուն ու լավ սերմեր ցանել նրա մեջ, բերել ամառ, դաստիրակել նրան, բերել աշնանը, բեր խավականի նրա կյանքի մեջ, բայց միայն պիտի մենք ապաշխարենք սրա համար։ Եթե դու ուզում ես, որ բաց ես թողել ինչ-որ մի բան, սխալ ես վարվել եւ հիմա մենակություն կա քո կյանքում, անորոշություն կա եւ այլն, ապաշխարի քո չարած գործերի համար, ապաշխարի քո չցանած սերմերի համար, քո չաշխատած այգու համար ապաշխարիր։ Իրենց շատերը մեղավորել չեն, որովհետև դե կոմունիզմը պահել աստվածաշունչը։ Կոմունիզմը ասես շտամպեր ասարքել։ Այս է մոդելը, կոմունիստական ընտանիք, շտամպը սա է, հավասարվեք սրան։ Հա, իսկ աստված ուզում է, որ մենք լինենք ինդիվիդուալ։ Երբեք ուշ չէ ապաշխարել եւ նոր կյանք սկսել։ Ամեն։ Այսպիսով տղամարդու ծառայությունը ընտանիքում, ինչ պարտականություն ունի տղամարդը ընտանիքում եւ ինչ որն է նրա ծառայությունը։ Ծննդոց 3:16 գրված է, եւ ցանկություն ունենաս դեպի քո ամուսինը, եւ նա իշխի քեզ վրա։ Ամուսինը տան գլուխն է, նա պիտի իշխի։ Հաճախ իշխել բառը սխալ է հասկացվում։ Իշխելը եւ բռնակալը տարբեր հասկացություններ են։ Իշխանի եւ բռնականի միջև, բռնակալի միջև կա տարբերություն։ Կա թե չկա։ Իշխանի եւ բռնակալի միջև կա տարբերություն։ Ես իրականում նախկինում բռնակալ էի։ Ու երբ որ ես մտնում էի տուն, տան ճանջերը պիտի սառեն օդում։ Մենք նրանց կարանք հեշտ ու հանգիստ օդից հավաքենք։ Սա ես ամոթով եմ ասում, բայց նաև պարտանքով, որ ես մեր ջանք եմ գործադրել այս ոլորտի վրա։ Երբ որ ես մտնում էի տուն, պիտի ամեն ինչ սառած լիներ։ Թագավորն է գալիս, դե դիմավորեք թագավորին, քիչ էլ ֆանֆարը խփենք։ Իդես իշխելու եւ իշխանի եւ բռնակալի միջև կա հսկայական սարերի տարբերություն։ Իրականում ինչի վրա պիտի իշխի տղամարդը։ Առաջինը, տղամարդը պիտի իշխի խնդիրների վրա։ Հաճախ հանդիպում ես, որ կինն է լուծում ընտանիքում ծակած խնդիրները։ Սա նորմալ չի, սա անորմալ է։ Տղամարդը պիտի լուծի այդ խնդիրները։ Տղամարդը պիտի ունենա պատասխանատվություն, պատասխանատվության զգացում եւ դուրս հանի իր ընտանիքը խնդիրներից։ Դա դժվար չէ, եթե վստահում ես Աստծուն։ Դժվարություններից դուրս են գալիս ոչ թե կռվով կամ գորգորոցով, այլ Աստծուն հնազանդվելով։ Կավելավա չգորանք, չկռվենք մեկս մյուսի հետ, այլ հասկանանք, իսկ Աստված ոնց է նայում այս խնդրին։ Իսկ Աստվածաշունչը ինչ լուծում է տալիս պրոբլեմին։ Միջաբանությունները ոչ մի օգու չեն բերում, այլ նոր խնդիրներ են առաջացնում։ Երկրորդը, տղամարդը պիտի իշխի հիվանդության վրա, հիվանդների վրա ձեռքը դնեք եւ նրանք կառողջանան։ Մեր ընտանիքում եղել է խնդիրներ, եղել է աղոթքով լուծվել է, իհարկե լուծվել է։ Ունենք վկայություններ, ունենք հի ժամանակի սղության պատճառով, ես չեմ կարող դա պատմել, թե Գևորիս կյանքում, թե աներոջս կյանքում, երբ որ նա դեռ կենթանի էր, մենք իրար ենք ապրում, մենք աղոթում էինք, ես ինքս վերցնում էի պարտասխանատվություն աղոթելու, աղոթքի,
Եվ եթե ես զգում եմ իմ ընտանիքում ինչ-որ մի բան այն չի, օձը սողոսկ է մտել իմ տան մեջ եւ կնոջս ականջին է շշնջացել, հա, ուրեմն դա իմ բաց թողումն է։ Ուրեմն ես աղոթքով չեմ հսկել այդ ոլորտները, լավ։ Երրորդը, տղամարդը պիտի իշխի ընտանիքի բոլոր իրադարձությունների վրա։ Ընտանիքի կառավարման ղեկը պիտի լինի տղամարդու ձեռքում։ Երբ որ սա վերցնում է կինը, քաոս է սկսվում է տան մեջ։ Կան ընտանիքներ, որ կինը ստիպված է լինում վերցնել, նույնպես դա սխալ է։ Չի կարելի կնոջ ուսերին թողնել ու թողնել այն պատասխանատու գործերը, որ դու պիտի անես։ Աստված տղամարդուն իշխանություն է տվել լուծելու իր ընտանիքում բոլոր խնդիրները։ Այդ իշխանությունը տղամարդու ուսերին է դրված։ Տղամարդը իշխանություն ունի հարստանալու։ Գիտես, մենք մի հարևանուհի ունենք, որ նայում էր դեմքին, տեսքին, լացած գալիս էր։ Գնում էր շշերի ցեխում, աշխատում էր, այնպես հոգնած, տառապած, մի հատ էլ պետք է ստիպվասիներ գնար, շուկա աներ, շուկայի այդ ամբողջ բեռը շալակած գալիս էր, նաթել ամուսինը կարող բիսետկում նստած ասել, աղջի սիգարետս բերել ես, դա ողբերգություն է։ Կան տղամարդիկ, որ ամբողջ օրը դիվանին պարկած միլիոներից են խոսում, բոլորի խելք են սովորեցնում, բայց իրենց սիգարետը իրենց սխախոտը իրենց կինն է բերում տուն։ Եթե կինը կողքից հեռանա, ինքը կվերածվի ուղղակի անտուն թափառականի։ Եթե տղամարդը աշխատանք չունի, նրա գործն է աշխատանք փնտրելը։ Ամեն ինչ պիտի անի, ինքը աշխատանք փնտրի, գտնի եւ աշխատի։ Սա տղամարդու գործն է։ Նա պիտի աղոթի իր աշխատանքի համար, իր տան հացի համար։ Մի օրինակ եմ բերում, Թվոս 11:4։ Իսրայելի որդիներն էլ լաց եղան ու ասացին. «Ով մեզ միս կտա»։ Եվ Աստված միս տվեց, Աստված կերակրեց, երբ որ իսրայելի որդիները աղաղակեցին, լաց եղան ու ասացին. «Մենք ուզում ենք ուտել»։ Հրվածա, որ տղամարդիկ իրան ձայները բարձրացրեցին եւ դա անպատասխան չմնաց։ Հինգերորդը, տղամարդը պիտի իշխի սատանայի վրա։ Ադամը պիտի ամեն ժամանակ տեր կանգներ եդեմական պարտեզի վրա։ Եվ Ադամը թերացավ, օձը սողոսկեց եւ մենք հետեւանքները գիտենք։ Մատթեոս 12:29։ Կամ ինչպես կարող է մեկը հզոր մարդու տուն մտնել ու նրա ունեցածը հափշտակել, եթե նախ այդ հզորին չկապի եւ հետո նրա տունը կողոպտի։ Սատանան չի կարող մտնել տունը, եթե նախ չկապի այդ տան զորավորին, տղամարդուն։ Եթե տղամարդը հակառակ անի սատանային, այդ բաները երբեք տեղի չեն ունենա։ Ամեն։ Առակած 24:30-34։ Անցած ուլ մարդու արտի մոտով, պակասաբիտ մարդու այգու մոտով, ահա բոլորի մեջ փշեր էին աճել, նրանց մակերեսը եղինջ էր ծակել, եւ նրա քարե պատը փուլ էր եկել։ Եթե քո տան պարիսպը փուլ է գալիս, դա քո ծուլության արդյունքն է։ Ուրեմն չես աղոթում, տեր չես կանգնում, չես իշխում, եւ պարտեզը վերածվել է մի մոլախոտի։ Եվ երբ որ դա տեսա, մտքիս մեջ պահեցի, նայեցի ու խրատ առա։ Եթե մի քիչ քնես, մի քիչ մրափես, ձերքերը ծալես, ննջես ննջելու համար, այն ժամանակ աղքատությունդ կգա ճանապարհորդի պես, եւ քո թշվառությունը վահանակի մարդու պես։ Անգործությունը կարող է բերել այսպիսի հետևանքների։ Տղամարդը պարտավոր է հսկել իր այգին, իր այգու պարիսպները։ Տղամարդը տան դիրիժորն է։ Ինչպես ձեռքը շարժի, այդպես էլ ընտանիքը պիտի նվագի։ Իրական, ճիշտ, դիրք ունեցող տղամարդը։ Երբ որ տղամարդը իր դիրքից իջնում է եւ այդ դիրքի վրա բարձանում կինը, սա սխալ է թանկագինս։ Օրերից մի օր այդ ուժեղ կինը հոգնելու է միևնույն է։ Այո, կան ուժեղ կանայք, շատ կան, դուք բոլորդ ուժեղ եք, բայց ցանկացած կին ուզում է, որ իր կողքը լինի ուժեղ տղամարդ, եւ տղամարդու պարտականությունը լինել ուժեղ իր տան մեջ, իր ընտանիքում։
Վեցերորդը ամուսինը ընտանիքի քահանան է։ Իրես մի մարդ այսպես է ասել, որ աշխարի ամենամեծ հրաշքը դա Նիագարան չէ, այլ այն ընտանիքը, որտեղ հայրը աստվածաշունչ է կարդում, իսկ կինը և երեխաները լսում են։ Տղամարդը տան քահանան է, ընտանիքը փոքր եկեղեցի է, իսկ տղամարդը այդ եկեղեցու քահանան է և հովիվը։ Աստո խոսքի համաձայն այն տղամարդը, որ չի կարող տեր կայնի ընտանիքի վրա, նա չի կարող ծառայել նաև եկեղեցուն։ Եթե դու չես կարողանում քահանայություն անել քո փոքր եկեղեցու վրա, քո փոքր տան վրա, դու չես կարող ծառայել ուղղակի եկեղեցուն։ Յոթերորդը, ամուսինը պետք է բարձրացնի իր կնոջ և երեխաների հեղինակությունն ու պատիվը, նույնպես տղամարդու ուսերի վրա է դրված։ Ես եղել եմ, որ մեկ, երկու անգամ իմ գոհարիկին նստացրու, ասեմ, լսի, դու աշխարի ամենագեղեցիկն ես, դու աշխարի ամենաընդունվածն ես, դու աշխարի ամենաբարձրն ես, ու երբեք հիթը չկախես հանկարծ, դու բոլորից էլ բարձր ես, ուր էլ որ մենք գնանք, ինչ բարեկամիտ ունել մտնենք, դու ամենաբարձրն ես իմացի։ Ծնողները հատկապես տղամարդիկ պիտի բարձր պայն իրանց երեխաների, իրանց կնոջ հեղինակությունը, որ անկարծ չստացվի գնացել ենք ինչ-որ մի հարուստ բարեկամիտուն ու այդ բարեկամ երեխան ինչ-որ փորձի հանկարծ իմ երեխային վերևից նայի։ Մեկ անգամ եղավ, ես ասեցի, այլևս ոտը չեմ դնի այդ տուն, ինչքան ես սիրեմ այդ ընտանիքը։ Այս փառք Աստծո իրավիճակները փոխվեցին։ Ես թույլ չեմ տա, որ որևէ մեկը իմ երեխային և իմ կնոջը վերևից նայի։ Հետո մենք խոսանք երեխանի դասերակության ժամանակ, կխոսանք սրա մասին նույնպես։ Ութերորդը, տղամարդու ծառայություն ընտանիքում հայր լինելն է։ Պատկերացնում եք, Ստալինի հայրը իր ընտանիքում եղել է դիկտատոր, Ստալինի հայրը, հետևանքները մենք գիտենք, ու երբ որ նա մահացել է, մայրը և երեխաները ուղղակի ուրախությունից պարել են։ Մուսալինին, ով Իտալիայում ֆաշիզմի հիմքն է դրել, ատել է իր հորը, վերջինիս շատ դաժան լինելու համար, հետևանքները մենք տեսանք, նա դրել է ֆաշիզմի հիմքը Իտալիայում, և նման օրինակները շատ են, արդյունքը մենք գիտենք։ Ես իմ տան մեջ բեմից քարոզող հովիվ չեմ, ես իմ տան մեջ ուղղակի հայր եմ, պապա եմ և ամուսին։ Եփեսացիների 5-րդ գլուխ 21 խոսքից, Քրիստոսի երկյուղով միմյանց հնազանդ եղեք, կանայք ձեր ամուսներին հնազանդվեք ինչպես Տիրոջը, որովհետև ամուսինը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն եկեղեցու գլուխը, և ինչպես, և ինքն է մարմնի փրկիչը, և ինչպես եկեղեցին հնազանդ է լինում Քրիստոսին, այդպես էլ կանայք իրենց ամուսիներին ամեն ինչում թող հնազանդ լինեն։ Ամուսիներ, սիրեք ձեր կանանց, ինչպես որ Քրիստոսն էլ սիրեց եկեղեցին և իր անձը նրա համար մատնեց։ Այսպիսով տեսնում ենք երեք պատվիրան, երեք բան, իրար հնազանդ եղեք, կանայք հնազանդվեք ձեր ամուսիներին։ Մեկ անգամ մի մարդ մոտ եկանում հովիվարդուին, ասում է, այդ ձեր աստվածաշնչում գրված չի, որ կինը պետք է հնազանդվի, իանը չէ՞ ձեր աստվածաշնչում, որ կինը պետք է հնազանդվի, ասում է, բայց եղբայր, դա քո մասին չի գրված, ոնց ես տղամարդ չեմ, դու տղամարդ ես, բայց վերևում գրված է, որ ամուսնու գլուխը Քրիստոսն է, կա հիերարխիա, Քրիստոս, ամուսին, կին, երբ որ սա խախտվում է, կարա քաոս լինի, հա՞։ Հիմա մեկը կարա ասի, եթե ամուսինը աշխարհի կա, իսկ ես հոգևոր եմ, այս ժամանակ ինչ անեմ, այս ժամանակի մասին ես մի քիչ հետո կխոսամ, լավ։ Եվ ամուսինը, ամուսները պիտի յար սիրեն, և հնազանդվեն, և հարգեն, դրված է ամուսիներ սիրեք ձեր կանանց, ոչ է հարևանի կնոջը, այլ սիրեք ձեր կանանց։ Իշնում եք 10-րդ պատվիրանը, մի ցանկացիր, հարևանիդ կնոջը, էշին։ Հիմա կնոջ ծառայությունը ընտանիքում, սիրենք խոսացինք, մենք խոսացինք տղամարդու ծառայությունն ու պարտականությունները, իսկ որոնք են կնոջ ծառայությունը ընտանիքում։ Կնոջ գլխավոր ծառայությունը դա ամուսնու օգնելն է։
Ահատ կնոջ գլխավոր ծառայությունը որն է։ Իսկ ով օգնականը։ Օգնականը դա աղախինը կամ ծառան չէ։ Մենք շատ ժամանակ շատ սխալ ենք հասկանում օգնականի եւ ծառայի տարբերությունը, մենք չենք ընկալում։ Օգնական ասելով մենք չպիտի պատկերացնենք տնային շորերով, թափթփված տեսքով մեկին։ Օրինակի համար, երբ որ դու գնաս նախագահի օգնականին հանդիպես, ինչ ես կարծում, ինչպիսին կլինի։ Սպարտիվկով, շորտիկներով, թե նախագահի նման։ Մենք օգնական ասելով մենք չպիտի պատկերացնենք ինքը պիտի լինի աղախին կամ ծառա, հա՞։ Օգնական ասելով ինքը պիտի լինի իրականում իր դիրքի մեջ։ Առաջինը կնոջ ծառայություններից մեկն է օգնել տղամարդուն, որպեսզի նա հասնի իր երազանքին։ Եթե ենթադրենք տղամարդը մանկուց երազել է ունենալ մեքենա, նա պատմում է սրա մասին իր կնոջը։ Իրենց հարցակվելու փոխարեն օգնի նրան հասնելու այդ երազանքին։ Հա դու մեր պարքերը տեսել ես։ Բա մեր կոմունալներով ամուծել է, որ դու ավտո ես ուզում։ Բա մամայիս դեղերով ա առնելու։ Հենց տղամարդը սկսում ա պատմի երազանքի մասին։ Օգնի։ Օգնի նրան հասնի ա երազանքին։ Հակառակ դեպքում դա կարող է ընդմիշտ փակվել իր կնոջ համար։ Եվ գտնել ուրիշին, ուրիշ մեկին, ով կհարգի իր երազանքները։ Եվ սա կարող է լինել նույնպես բաժանման պատճառ։ Եվ որ կինը չի հարգում իր ամուսնու երազանքները, ճիշտ երազանքների մասին է խոսքը իրական։ Դա ով է խանգարում երազել։ Եթե դուք ասես, բայց ի՞նչ մեքենա այս խնդիրներից, լավ թող երազի, բայց օգնի չէ իր երազանքին։ Մի հոգի որ բաժարնիկություն արա, վերցրա ու հանգցրա այդ երազանքը։ Շատ լավ օրինակ կա Դավիթ թագավորի կինը Մելքոլան։ Եվ որ նա անտեսեց իր ամուսնուն, անարգեց իր ամուսնուն, եւ որ նա պարում էր Աստծո առաջ, տապանակներ բերում Երուսաղեմ, արդյունքում ի՞նչ եղավ, ով այշում։ Չբեր դարավ։ Դա պտուղից զրկվեց։ Եթե ուզում ես պտուղից զրկվել հոգևոր պտուղներից, խանգարի ամուսնուդ ուրեմն։ Տերի կանայք, օգնեք ձեր ամուսիններին հասնել իր երազանքին, ճիշտ երազանքի մասին է խոսքը։ Երկրորդը, կինը ամուսնու գործընկերն է։ Աստված կնոջը ստեղծեց կողքից, որ ավելի մոտիկ լինի սրտին։ Աստված կնոջը վերցրեց Ադամի սրտի մոտից, այլ ոչ ուղեղից։ Լինում են դեպքեր, որ կինը չկարողանալու գրավել իր տեղը սրտի մոտ, ամուսնու սրտի մոտ, սկսում ազդել նրա ուղեղի վրա։ Սրտի, դու քո տեղն ես սրտի մեջ։ Հասկացեք, որ տղամարդիկ իրենց սրտում են դատարկություն ասում, ոչ ուղեղում։ Կինը չպիտի իր տեղը զիջի ուրիշ մեկին։ Սրտի մասին է խոսքը։ Սա էլ կարող է լինել բաժանման պատճառ, որ իրենց տեղը զիջում են ուրիշ մեկին ու սկսում են ազել նրա ուղեղի վրա, եւ այդ տղամարդը փախնում է ուղղակի տնից։ Հոյվարդուն է պատում, ասում է, երբ որ այս գիրքը ինքը գրում էր ընտանի գիրքը, ես ասում եմ, ես նորից եմ ասում, ես հիմնականում վերցրել եմ հոյվարդուրի ընտանի գրքից այս սեմինարը։ Մի մարմնավաճառ ասում է, շատերը գալիս են, ինձ գումար են տալիս տղամարդիկ, ուղղակի իմ մոտ խոսալու համար, որտեղ ես բարձրացնում եմ նրանց, ես նրանց դուխ եմ տալիս, ասում եմ, քո մոտ կստացվի, իսկ գնում են տուն, կինելի ուղեղի վրա է սկսում կաթասնել, ազդել։ Մեկ անգամ ես այս սա ասել եմ, պատմել եմ, մեկ անգամ իմ ընկեր ասեց, խի լուսոն դարավ քո կինը, խի հենց ինքը։ Ասեցի, Արթուր, որովհետև ինքը ինձ տեսավ, ինքը ինձ բարձրացրեց, ինքը ինձ թևեր տվեց, դեռ երբ որ մենք դեռ ընկերություն էինք անում ուղղակի, ես նոր ինչ-որ գործ էի սկսում, ինքը ասում էր, խի ես սենց փոքր անում, մեծ արա, օգնեմ քեզ, ինչ ա պետք, դու խեր տալի, ինչո՞ պիտի օգնեի, դու խեր տալի։ Մեծ մտածի, ինքը տեսավ, այն ինչը չեն տեսի իմ մեջ շատ-շատերը մանուկ ժամանակ, երբ որ ինձ շատերը ասում են, քո մոտ ոչինչ չի ստացվի, մեղք ես դու, ոնց ես հաց աշխատելու, եւ այլն, եւ այլն, բայց ինքը տեսավ։ Երբեք, սիրելի կանայք, ձեր տեղը, ձեր ամուսնու սրտի մեջի տեղը չզիջեք ուրիշին։ Իմացիր, որ եթե դու դա անես, հաստատ կհայտնվի մեկը, ով որ դա կուզենա անել։
նա կուզենա գրավի քո ամուսնու սրտի մեջի տեղը, որ քեզ ա պատկանում։ Էլ եմ ասում, Աստված չվերցրեց Եվային Ադամի ուղեղից, որպեսզի նա իր ուղեղի վրա չազի, այլ սրտից։ Մենք այստեղ ենք դատարկությունը զգում, սրտի մեջ, ոչ թե ուղեղի մեջ։ Լավ, կինը պիտի հնազանդ լինի իր ամուսնուն, սա երրորդն է, սա երրորդ ծառայությունն է կնոջ։ Հունարեն սա ու պատոս բառն է, որը նշանակում է Ա. կինը պետք է կազմակերպի իր դիրքը ամուսնու կողքին, Բ. ամուսնու պետք է ճանաչի որպես հեղինակություն, հարգի նրա ասածը, կշիր տա նրա խոսքերին, Գ. ինքն իրեն պետք է հնազանդեցնի ամուսնուն։ Հնազանդությունը սա Աստծուց դրված է կնոջ էության մեջ, սա ոչ ոքից համար գաղտնիք չէ։ Կինը իր ամուսնուն պետք է ճանաչի որպես իր ղեկավար և ըստ դրա կազմակերպի իր դիրքը ամուսնու կողքին։ Գաղատասների 5:20, կանայք ձեր ամուսներին հնազանդ եղեք ինչպես Տիրոջը։ Եթե կինը չուզենա հնազանդվել, ոչ ոք չի կարա նրան հնազանդեցնի, ոչ ամուսինը, ոչ կեսուրը և ոչ էլ ինչ-որ մեկը։ Կինը ինքնակամ է իրան հնազանդեցնում ամուսնուն։ Գրված է, որ կինը հնազանդվի իր ամուսնուն, ինչպես եկեղեցին Տիրոջը։ Նորից եմ ասում, կինը պիտի հնազանդվի իր ամուսնուն, ինչպես եկեղեցին Տիրոջը։ Իսկ եկեղեցին ինչպես է հնազանդվում? Սիրով և ուրախությամբ։ Սա նաև կախված է շատ տղամարդուց, երբ որ տղամարդը իր դերի մեջ է, երբ որ տղամարդը ճիշտ դիրքի մեջ է, կինը ուզած թե չուզես հնազանդվելու է։ Եթե տղամարդը սիրի իր կնոջ, ինչպես Քրիստոսը եկեղեցուն սիրեց, կինը չի կարա չհնազանդվի։ Այդպես էլ կանայք պիտի հնազանդվեն իրենց ամուսիներին։ Հիմա ուշադիր, ամեն ինչում ավելի ուշադիր, եթե ամուսնու պահանջները բարոյականության պահանջներից դուրս են գալիս։ Նույնպես շատ կարևոր է հնազանդվի քո ամուսնուն, եթե քո ամուսնու պահանջները բարոյականության սահմաններից դուրս են գալիս։ Սա մարդ է ասում, իսկ եթե մեկը ասի, ես Քրիստոսի խոսքը գիտեմ, իսկ իմ ամուսին աշխարհիկ ինձ սխալ բաներ առաջարկում, ի՞նչ անեմ։ Մերժի, ուղղակի մերժի, հնազանդվի խոսքին, ավելի շատ հնազանդ եղի խոսքին, քան հասկացանք իար։ Չորրորդը, շահել ամուսնուն կանացի վարքով։ Էլ եմ ասում, սա նույնպես պահանջ է տղամարդուց դեպի իր կինը, կանացիությունը, և կանացի վարքով կանայք պիտի շահեն իրանց ամուսիներին։ Ա. Պետրոս 3:1 և 2. Նույնպես եթե դու կանայք հնազանդ եղեք ձեր ամուսներին, ինչպես որպեսզի եթե նրանցից ոմանք էլ անհնազանդ լինեն խոսքին, կանացի կանանց վարքի շնորհիվ առանց խոսքի շահեն, տեսելով ձեր երկյուղացությամբ պարկեշտ վարքը։ Կանացիությունը դա կնոջ կարևորագույն զենքերից է, նորից եմ ասում։ Շատ ժամանակ տղամարդիկ հեռանում են իրենց կանանցից ոչ թե իրենց արտաքին տեսքի պատճառով, այլ լրբության պատճառով, որ լրբանում են նրանք։ Այո, կան այնպիսի կանայք, որ միշտ փնթփնթում են, բողոքում են, նրանց միշտ ինչ-որ մի բան դուր չի գալիս։ Խոսքը նրանց մասին ի՞նչ ասում։ Լավ նակվել կտուրի մի անկյունում, քան թե կրվասել կնոջ հետ մի մեծ տան մեջ։ Սա տղամարդուն դուրս հանում ուղղակի տնից, կամ եթե չի դուրս, դուրս չի հանում, ինքը կարա հիմա գիտես շատ հեշտ է դուրս գալ, եթե նախկինում դուրս էին գալիս, չգիտեմ, հիմա շատ հեշտ է դուրս գալ, մտնում հեռախոսի մեջ ուսում, անջատվեց, ինքը գնաց դուրս։ Ա. Պետրոս 3:3, ձեր զարդարանքը թող չլինի արտաքին մազերը, մազերի հյուսերը, ոսկեղեն դնելը կամ շքեղ զգեստ հագնելը, այլ ներքին սրտի ծպտված մարդը հեզ և հանդարտ հոգու անկեղծությամբ, որն Աստծո առաջ ավելի արժեքավոր է։ Ես զարդարանքն ու հանդերձանքը լավ բան է, բայց այն կարճատև հրապուրանք է, որ շատ շուտ անցնում է։ Գեղեցկությունն ու կանացիությունը տարբեր հասկացություններ են, գեղեցիկը և կանացին լրիվ տարբեր են։ Հայրս մի լավ օրինակ բերես, ես չգիտեմ ես օրինակը պատմել եմ թե չէ, մեր կուրսում կար, մեր կուրսի սիմպոն, լինում են չէ այդպեսի դեպքեր, կուրսի կամ դասարանի սիմպոն,
Եվ ասում է զուգահեռ կուրսում կար մի շատ գեշ աղջիկ, շատ գեշ աղջիկ։ Եվ ես սիմպոս մի օր ասեց գնամ ձեր առնեմ գամ։ Գնաց ու սիրարված հետ եկավ։ Ասում է եկավ ասեց տղեք սիրուն ա։ Ասենք ոնց կարա սիրուն լինել, նայ գեշա։ Տղեք շատ սիրուն ա։ Հրա շփվեք հետը։ Բայց երբ որ մենք շփվեցինք, ասում է այդ ամեն ինչը մի կողմ դրվեց, մենք չենք տեսնում նրա այդ տգեղությունը, նա շատ գեղեցիկ էր ներսից։ Եվ նրանք ամուսնացան և երջանիկ ընտանիք կազմեցին այդ Սիմբոն և այդ Գեշը։ Բայց հետո մենք սկսեցինք ընտանիքներով մոտիկություն, մենք արդեն մոռացել ենք նրա արտաքինի մասին։ Մենք գնում ենք նրանց տուն, ինքը շատ գեղեցիկ էր։ Դրա համար եմ ասում, գեղեցկությունը և կանացիությունը սա տարբեր բաներ ա։ Կանայք դուք պարտավոր եք լինեք կանացի, և դա ձեր գլխավոր զենքերից մեկն ա։ Սմիթ Վիկելսվորթի օրինակը շատ լավ օրինակ է, բոլորս գիտենք, հա, որ իր կինը շահեց իր ամուսնուն, իր վարքով, իր եկյուղով։ Առակած 14:1, եմ եկ արդեն մոտիկ անում ենք ավարտին։ Իմաստուն կինը շինում է իր տունը, իսկ հիմարն իր ձեռքով քանդում է այն։ Այն նման կանայք հիմար են ուղակի, որ իրանց տունը քանդում են, լրբություն են անում, տրտնջում են, պնպնտում են, մենք չէլ եմ ասում, մի ազդեք մեր ուղեղների վրա։ Մի դատարկություն այստեղ ենք զգում։ Ձեր կանացի վարքով։ Իմքին այստեղ նստած է, դրա համար ես կարում եմ սա ասեմ։ Ես ասում եմ, երբ որ ես նույնիսկ սխալ տեղն եմ քո վրա խոսում, մի հարցակվի, լրի, ես միևնույն է ներողություն եմ խնդրելու դրա համար։ Դրա համար շատ ժամանակ լր եք ուղակի այդ պահին։ Կարաս հայր մեր ասես մի 5 անգամ այդ պահին։ Հենց որ ուզում ես սխալ տեղն այեք ու կպնում ա, մի հարցակվի, սա ինքնապաշտպանության բնազ դա, ես հասկանում եմ, սա անարդարություն ես դու ուզում ես, հասկանում եմ, բայց լրի, միևնույն է ներեգություն է խնդրելու, եթե չխնդրի կզգա կիմանա ինքը մեկ ա սխալ, սխալ տեղ եկավ ու կպավ, լինում ա, մեր մոտ լինում ա այդպես։ Ես իմ կնոջ այդպես եմ համոզել։ Այո, մենք դասիրակվում ենք մեկը մյուսով։ Ավելի հաճախ ես եմ նրանից ներեգություն խնդրում, քան ինքը ինձանից։ Երբ որ ես սխալ տեղը բան եմ ասում, ես ասում չհարցակվես հանգարց, չպատասխանես հանգարց, չփորձվես պատասխանել։ Եթե պատասխանես, ավելի վատ է լինելու։ Կարա վեճից կռիվ դառնա, բայց եթե դու լռես, ներեգությունը խնդրելու եմ, միևնույն է, որովհետև ուղիղս քո հանած չի։ Այսպիսով, հիմա երեխաների դաստիարակությանը գանք, նույնպես շատ կարևոր թեմա է։ Գիտես, երեխան նման է մի մաքուր թղթի, և ծնողի պարտականությունը իր ձեռագրով լրացնել այդ թուղթը։ Աստված մեզ տալիս է մի դատարկ թուղթ, և մեր ծնողներիս պարտականությունը լրացնել այդ թուղթը։ Մինչդեռ շատ ծնողներ իրենց երեխաների համար ժամանակ չունեն ուղղակի, և ինչ են անում, նրանք այդ մաքուր թուղթը հանձնում են փողոցին, հեռուստացույցին, այսօր ավելի հեշտ է, ինտերնետին, հեռախոսը վեկալ ձենդ կտրի, ամենահեշտն է սա, բայց սա ողբերգական է լինելու, հիշիր։ Եվ որ արդեն երեխան մեծանա, արդեն մեծանա, վերջ, ուշա, ուշացել ես, դու արդեն ուշացել ես, ամենահեշտն է հեռախոսը տալ ձեռ, ասես դե վեկա սսկվի։ Այդ մաքուր թղթի վրա մենք պիտի գրենք, այդ թղթի վրա մենք պարտավոր ենք գրել, ու եթե մենք սա տանք, եթե մենք այս մաքուր թուղթը տանք փողոցին, հեռուստացույցին և ինտերնետին, իմացիր, մենք հետ ենք ստանալու մրոտված և խզբզված երեխա։ Ինքը կվերցի և կսկսի այնպիսի բանել գրել երեխայի մեջ, որ ասես որտեղից, դու ես անգործությամը գրել, ոչինչ չանելով, դու ուղղակի քո երեխայի կյանքի մեջ թույլ տվեցիր, որ սատանան խզբզի այդ ամեն ինչը։ Ծնողը պիտի ամեն բան անի, որ ժամանակ գտնի երեխայի համար։ Որովհետև երեխաները շատ ժամանակ շատ հարցեր ունեն, դա նորմալ է, որ մենք շատ հարցեր ունենք, և շատ կարևոր է, որ այդ հարցերի պատասխանը ստանա ծնողը հենց ծնողական շուրթերից երեխան։ Միևնույն է, ինքը պատասխանը ստանալու է, ուշ թե շուտ, ու Աստված ոչ անի, եթե ինքը սխալ աղբյուրից ծնվեց։ Հարգելի ծնողներ, նվիրիր քո թանկարժեք ժամանակը քո երեխային, և շուտով կտեսնես, որ աշխարհին նվիրել ես մի արժեքավոր մարդ։ Երբ որ հարցրեցին Այվազոսքում, ինչպես դու դարձր այդպիսի ուժեղ նկարիչ, նա ասեց, գիտես, երբ որ ես մեր տան պատերի վրա նկարում էի, մաման չէր գալիս ու ծեցում էր ինձ, մաման գալիս ու քաջալերում էր ինձ,
փչացրելա, չէ՞, տան պատերը, փչացրելա։ Բայց մայ ինքը իսկ հաջալերում էր ասում, ապրես տղե, շատ լավ է ստացվում։ Քո մոտ ընտիր է ստացվում, նկարի մենակ։ Երեխան թանկագիներս, աստծո պարգևա, լինի թե տղա, թե աղջիկ։ Գաղտնի չէ, չէ՞, որ մեր երկրում աղջիկները ավելի լքված են մեծանում, քան տղաները։ Սա նույնպես խնդիր է։ Եթե երկրորդ երեխան էլ է ծնվում աղջիկ, շնորհավորելու փոխարեն նրան շատ ժամանակ ցավակցում են։ Եվ ամեն հետաքրքիր, գիտեք որն է, որ ցավակցողների մեծ մասը կանայք են։ Այսպիսով դասերակությունը շատ կարևոր է։ Ադմանակի հարց կա։ Սխալ է այն դասիրակությունը, շատ սխալ է այն դասիրակությունը, երբ որ երեխային մատնում ես ինքնահոսի։ Չի կարելի երեխային ստիպել, հիշեք, իր ուժերից ավելի վեր բան անի։ Օրինակ, 3 տարեկանում ստիպում են տառերը սովորի, 6 տարեկանում դաշնամուր նվագի։ Սա շատ սխալ է։ Սա մեծամասնամբ ցուցամոլություն է, ծնողը մեծամասնամբ ուզում է ցույց տալ, որ ինքը լավ ծնող է, նա իմ երեխեն դաշնամուր նվագել գիտի, նա իմ երեխեն ես ինչը գիտի, մենք չպիտի գողանանք մեր երեխայից իրանց մանկությունը, երեխան խաղալու ժամանակ պիտի խաղա ուղակի, մենք կտրում ենք խաղից, տանում ենք քոլեջ, ինչա ինքը տարեր իմանա, այնպես սպասի 6 տարեկանում կգնա և տարերը կսովորի, սա կոչվում է գողություն։ Ծնողը գողանում է իր երեխայի մանկությունից, պետք չի շտապել, թանկագիներս։ Մենք պիտի հայտնաբերենք երեխայի կարողություններն ու դրանց համաձայն կրթենք նրանց։ Կարողությունները հայտնաբերեցիր, այ դրա համաձայն կրթիր քո երեխային, առակած 22-ի 2-ը։ Երեխային կրթիր իր ճանապարհին համապատասխան, որով ընթանալու է և նա իր ծերության ժամանակ չի խոտորի դրանից, ամեն։ Եկեք մեր երեխաներին կրթենք իրենց նախասիրությունների և ընդունակությունների համաձայն։ Գտիր քո երեխայի նախասիրությունը, դա քո պարտականությունն է, որ դու գտնես քո երեխայի նախասիրությունը։ Երբեք մի ասա քո երեխային դու մարդ չես դառնա, ու երբեք քո երեխային մի համեմատիր ուրիշի հետ։ Երբեք, սա շատ սխալ է, երեխային իր ներկայությամբ ասել, այտենում ես հարևան Արթուրիկ օրինակի համար, քեզ այն ինչ լավ է նկարում, սա շատ ուժեղ ցավացնում է երեխային, այտենում ես մեր հարևան Սուսանիկը ինչ լավ դաշնամուր է նվագում, աղջի վերջում, այդ աղջիին կծինք վերջում, սա կոպից սխալ է։ Եթե ուզում ես համեմատես, առանձին քո մեջ համեմատի, որ ես թերացել եմ ես ինչ հարցում, ու գտի սխալը քո մեջ, ամեն, սա ուղղակի նվաստացնում է երեխային։ Հիմա հարցերից մեկը կարևորագույն հարցերից մեկը, կարելի արդյոք երեխային պատժել։ Առակած 23:13-ը, խրատը երեխային մի խնայիր, որովհետև եթե նրան գավազանով ծեծես, չի մեռնի, դու նրան գավազանով կծեծես, բայց հոգին կազատես դժողքից։ Ուր են տղեքս, անկեղծ եմ ասում, դեպք ա եղել, ծեծել եմ, բայց հետո լացել եմ, բայց ասեմ լավ եմ արել, որ ծեծել եմ, և ես այսօր վայլում եմ դրա պտուղները, վստահ եմ, որ իմ երեխան ուշունց չի տա երբեք, ես վստահ եմ, և չի էլ տվել, ծխախոտ ես նրա ձեռքերում չեմ տեսել, և չեմ էլ տենալու, ես վստահ եմ այդ հարցում, ասես մեզ խոսում ես, մեզ չեմ խոսում, ես ճիշտ սերմեր եմ ցանել։ Երբ որ երեխաներս, տղաներս իմ գոտին տեսնում էին, կանգնում են մկանցակի մոտ ու չինգաչուկով այդ մկանցակը առնում էին ուղակի, ով առաջինը կմտնի։ Անկեղծ եմ ասում, պատժել եմ, դաժան ձևով եմ ծեծել, հետո գնացել լացել եմ, ամենա շուսին գևս էր, բան էր ինձ, պապան, ասուն սիրես, շխպես։ Գորս ես ատո վախիս կապտում էր, հենց գոտի ստենում էր, ասում է, եթե գավազանով կամ գոտիով
Ծեծես, չի մեռնի, բայց անձը հոգին դժողքից կփրկես։ Արգելվում է երեխային ծեծել բարկացած ժամանակ, արգելվում է, իշի։ Բարկացած ես, մի ծեծի։ Գիտես, Սատանան ոխ ունի քո երեխայի հանդեպ։ Թույլ մի տու, որ Սատանան քո ձեռքով ծեծի քո երեխային։ Բարկությունը թող անցնի, հետո ժպիտը երեսի։ Ժպտալով, գավազանով սկսի նրան դաստիարակել ուղակի։ Գիտես ինչի համար, որովհետև այդտեղ չի լինելու, այն ներերություն բարձր համար թարախությունը, հա դու բարկությամ չես ծեցում։ Մեկ անգամ, երբ որ ես չեմ հիշում, Քեվին էր կամ Գորին էր, պատժեցի իմ փոքր եղբայրս, տան մեր տանը հյուր էր եկել, պատժեցի, հետո անկյուն կայնացրեցի, հետո կանչեցի, նստացեցի գիրկս, ասեցի, պապան ինչի համար քեզի ծեցեց, որ ես ինչ բան արել եմ։ Ինչ հասկացար դու, բալես, որ ես ինչ բաներ էլ չեմ անելու։ Ասեցի, կներես տղես, որ ցավացրեցի, պատժեցի, ասի գնա խաղա։ Այս ախպես ասում է, հիացա, բայց սովորեցի ես այդտեղ։ Ոչ թե մեր մեջ պատ կար, պատ չկար։ Իմ պարտականությունը նրան դաստիարակել, հետո հասկանալ, ինչի համար դու դասի, ինչի համար դու ծեց կերար, գոնե հասկացար, շատ ժամանակ երեխաները ծեց են, ու չեն հասկանում, ինչի համար ծեցեցին։ Երեխան պիտի հասկանա, ինչի համար ինքը պատժվեց, ու հետո պիտի դաս քաղի, ինքը պիտի պատմի քեզ, ինչի համար ինքը ծեց կերավ այդ պահին։ Ինքը ինձ ասեց, ես ինչ բաների համար քեզ ծեցվեցի։ Ինչ հասկացար, որ էլ չեմ անի, ես ինչ բաները։ Ու կարևոր է, որ ծնողը կարողանա երեխայից ներեգություն խնդրի։ Ես ներեգություն եմ խնդրել շատ անգամներ իմ երեխայից, կներես, սխալ եմ եղել, կներես, որ անտեղի տեղը գոռացի։ Սա նորմալ է, որ ծնողը կարողանա սենց դուր նայում եք, այո, ծնողը պիտի կարողանա երեխայից նաև ներեգություն խնդրի։ Երբեմն ծնողներն են, իրենք են դրդում երեխային վատ արարքի, օրինակ, փոքր ժամանակ ասում են հայոյի սրան։ Ու սկսում ա։ Հետո երեխան մեծանում ա և սա մնում ա երեխայի լեքսիկոնի մեջ։ Հետո դու խայտարակ ես լինում մի օր։ Հայոյելու համար պիտի այնպիսի ծեծ ուտի երեխան, որ միջև կյանքի վերջը չմոռանա դրա մասին, որ դա չի կարելի անել։ Խոստ ինչ ասում, եթե ծեցես, հիմարությունը կհեռացնես նրանից։ Միջդեռ երեխաներին ծնողները փոքր ժամանակ ծեցում են, այդ ծեցելու փոխարեն ներեգություն, ծնողները երեխային ծեցելու փոխարեն ուրախանում են իրանց արարքների համար վրա, իսկ երբ դառնում են 11, 12, 13 տարեկան, սկսում են ծեցել, դու արդեն ուշացել ես, ծեցելու ժամանակ անցել է։ Փոքր ժամանակ պիտի դասիրակես գավազանով, մեծացան էլ ուշ արդեն, ժամանակը տանցավ։ Ծեցի ժամանակն անցել է, եկել արդեն խոսքով դասիրակելու ժամանակը, եւ դու պիտի խոսքով նրանց դասիրակես։ Մի բան էլ հիշի, քո երեխան քո հայրին ա։ Ամեն, նա ցույց է տալի, թե դու ով ես իրականում, ինչ արժեքներ ես դու ցանել, կամ որտեղ ես թերացել, դառնալ մեջ ես թերացել, աշնան մեջ ես թերացել, որտեղ։ Ծնողը պարտավոր է Աստծո խոսքով կրթել իր երեխային մանկուց։ Եթե դա չանես, այսօր միգուցե վաղը ստիպված պիտի լինես, ելեմ ասում, տանես խոսքը բանտ, այնտեղ դաստիարակես, եթե այսօր դու չդաստիարակես քո երեխային խոսքով։ Ինչ մնաց մեզ, մնաց վերջինը, երեխայի պարտականությունները, նույնպես մենք եկանք վերջին, երեխայի պարտականությունները, Եփեսացիների 6-րդ գլուխ առաջ երկու խոսքերը, որդիներ, հնազանդ եղեք ձեր ծնողների վրա, ասում եմ, թե միայն բանից նորին։ 5 տակարանում հատուկ օրենք կար ծնողների հետ կապված եւ զավակների հետ կապված։ Ուզում եմ այդտեղը կարդամ, Բ օրինաց 21:18-21. Եթե մի մարդ անզգամ եւ անհնազանդ մի տղա ունենա, որ իր հոր ու մորը հոր եւ մոր խոսքը չի լսում եւ իրեն խրատելու սրատերից չի հնազանդում նրանց, ապա նրա հայր ու մայրը թող բռնեն նրան և տանեն իրենց քաղաքի ծերերի մոտ, նրա բնական վայրի դարպասի, բնակության վայրի դարպասի մոտ, և քաղաքի ծերերն ասեն, մեր այս տղան անզգամ և անհնազանդ է, նա մեր խոսքին չի լսում, որ կրամոր է և հարբեցող, այն ժամանակ այդ քաղաքի բոլոր մարդիկ թող քարկոծեն և սպանեն նրան։
Այդպիսով չարությունը կվերացնես քո միջից եւ ամբողջ Իսրայելը կլսի եւ կվախենա։ Խոսն ինչ ասում, խոսն ասում է, որ լավ է չարությունը քո քաղաքից հանես եւ այլևս նա պատուղ չտա, քան պահես քո մեջ։ Այո, այսօր մենք ապրում ենք շնորհի դարաշրջանում եւ այս օրենքը մեզ համար չի, հա, այս օրենքը հին ժամանակների համար է։ Այն չի գործում, բայց հոգեոր աշխարհում սա գործում է։ Միգուցե ֆիզիկականում սա չի գործում, մենք քարը չենք վերցնում եւ գործում դրա դրույթը, բայց հոգեոր աշխարհում սա շատ լավ գործում է։ Լապողն ու լակողը մահանում են երիտասարդ ժամանակ, երիտասարդ հասակում, սպանում են փողոցներում, կրիների ժամանակ, սա տեղի ունենում։ Իմացին, եթե դու քո երեխայի ձեռքի մեջ տեսնում ես ես լափելու, լարկելու գործիք, խմիչքը, սիգարետը, չգիտեմ նոր բաները դուրս եկել, հետ է մնացել ես, այկոս են ասում, չգիտեմ ինչեր են ասում, եթե դու քո երեխայի ձեռքի մեջ տեսնում ես, չի բացառում, որ ես մի օր ու մազերը քաշես, ասես, ո՞րն է քեզ համար, չես դա սիրակի բավականին, ուշացել ես, ապաշխարի է վերադարձիր։ Կամ ուրիշ տեղ ասում է, որ ով որ անիծի իր հորն ու մորը, նրա ճեղակը կհանչի թանձր խավարի մեջ։ Ով որ անիծի զնողին, սկեսուրի, զոնքաջին, կապչունի, ով որ անիծի, ընդունված է, չէ, փեսեկը զոնքաջին, շարում են։ Ով որ անիծի, նրա ճեղակը կհանչի, կապչունի, նրա ճեղակը մյուր կհանչի, դրան խավար օրերով ակի։ Ակի խավարի մեջ կանցկացնես միգուցե, քո արդեն մեծությունը, որովհետև կյանքը բումերանգ է, դու ինչ ցանես այդ հետս վերադառնա, հետա վերադառնալու քեզ։ Եվ վերջում թանկագիներս, եւ ես ավարտում եմ։ Եվ վերջում Կողոսացիներից նամակ 3-րդ գլուխ 18-21 խոսքերը։ Առաջինը, կանայք, կանայք, ձերի քույրիկներ, ձեր ամուսներին հնազանդ եղեք, ինչպես վայել է Տիրոջը։ Երկրորդը, ամուսիններ, սիրեք ձեր կանանց, շեշտը դնում եմ, սիրեք ձեր կանանց եւ մի դառնացրեք նրանց։ Երրորդը, զավակներ, ձեր ծնողներին ամեն բանում հնազանդ եղեք, որովհետեւ դա հաճելի է Տիրոջը։ Եվ չորրորդը, հայրեր, ձեր զավակներին մի զայրացրեք, որ չվհատվեն։ Ամեն։ Գիտես, ընտանիքը կառուցվում է այս 4 հիմքերի վրա։ Իմացեք, որ ինչ էլ անեք, Տիրոջից եք ստանալու հատուցում։ Ամեն։ Եթե Աստծո խոսքին, Աստծո խոսքը իմանալով չկատարեք, ապա անիրավություն կանեք։ Ամեն։ Ամեն։ Եթե մենք այս ամենի իմանալով, Աստծո խոսքը իմանալով չանենք, մենք ուղղակի անիրավություն կանենք։ Ուզում ես ունենաս երջանիկ լավ ընտանիք։ Ուզում ես, որ քեզանից հետո քո երեխաները լավ ապրեն, երջանիկ ապրեն։ Միգուցե այո, սխալ հիմքա դրվել քո կյանքում, որովհետև չեք իմացել, չեք հասկացել, ապաշխարի դրա համար, վերադարձիր, Աստված քարա, գիտես ապաշխարության պտուղ բերի, ապաշխարի ասա, դեռ չեմ իմացել, խառնվել եմ իմ աղջկա կյանքի մեջ, իմ աղջկա ընտանիքն եմ փորձել խառնեմ, քանդեմ, ինքնաբերաբարատ ա եղել, փորձել եմ պաշտպանել, բայց սխալ բան ա ստացվել, մենք պիտի թույլ տանք, որ մեր երեխաները ամուսնացան իրան ձևավորեն իրանց ընտանիքը, օգնի կարաս կողքից օգնես, կարաս կողքից օգնես, աղոթես նրանց համար, կարաս անա, չես կարա, մի խառնի, քույրդ քո երեխան իր այգին տնքի, իր այգին մեջ, մենք պիտի թույլ տանք մեր երեխաներին իրանք ձևավորեն ընտանիքի մեջ, ու այն նորից եմ ասում, շատ կարևոր է, որ մենք իրականում հասունանանք սրա մեջ, եւ հիմքը լինի Աստծո խոսքը մեր ընտանիքների մեջ։ Ամեն։ Ու մի բան ստացան այսօր։ Ամեն։ Ես շատ բան ստացա, որ այս թեման իրականում սա արժեր, չգիտեմ, 2-3 օր տալ ուղղակի ես ծավալում եմ։ Գնացեք ու մարսեք, մենք սա կգցենք մեր YouTube-յան մեջ, նորից լսեք, եթե ուզում եք, իսկ չգիտեմ, ես մտածում եմ, սա կվերի շինություն։ Ամեն։ Ամեն։ Դավ եկեք ավոթենք, շատ էլ չպահեմ։ Հարաբանություն, այո, թոքրան։ Ուղ, հարաբանություն դա, մենք մի երկեր կվերցնենք, հարաբանենք, իրոչ է կարաս անյատ ես ներջան։